Նյուսեմը գրում է. Մարտի 23-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 21:10-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Նորգեղի գյուղի Թևոսյան փողոցի Թևուտ հասցեում գործող Արթուր Աբրահամյան ԱՁ գազալցականում պայթյուն է տեղի ունեցել։ Հաղորդում է Շամշյան.com-ը։ Ըստ նախնական տեղեկությունների, պայթյունի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան, սակայն գազալցականին պատճառվել է նյութական վնաս։ Թե ինչն է եղել պայթյունի պատճառը, պարզվում է։ Դեպքի փաստով ոստիկանության Նայիրիի բաժնում փաստաթղթեր են ձևակերպվում։ Պարզվել է, որ դեռևս չբացահայտված հանգամանքներում գազալցականում տեղի ունեցել մեթան գազի գլանատակարի պայթյուն, ինչից վնասվել են լցականի շինության 2 պատուհանի ապակիները, 2 դուռ, վնասվել են ճնշակի խողովակները, տուժածներ չկան։